Լրատվական ռադիոն ներկայացնում է Պետության համար շատ ձեռնդու կներ, որ այլևս հայեր գոյություն չունենային այնտեղ, այլևս այդ հայերի կալվածներն էլ բռնագրավվեին, ոնց որ 15 թվականին կատարվեց, եւ ինչ որ մարդիկ եւ նաեւ պետությունը հարստանար դրանով։ Հիմի մեր գլխավոր խնդիրը այն է, որ չթողնենք այդպես լինի, որովհետեւ ես եթե հնչում են միշտ այդ գարձիկները, որ ինչ են անում հայերը այնտեղ, թողեն գնան հեռանան կամ կան Հայաստան եւ այն։ Եթե թողեն հեռանան, ինչ են նելու, նույն 1915-ի առանց այդ արյունալի դեպքերի կատարվելու է այդ նույն խնդիրը, որ այդ պետությունը սեփականացնելու է, պետականացնելու է այդ ամեն ինչ, այդ հայերի ունեցվածքը, եւ ահռելի ունեցված կա։ Այնպես չի, որ հիմա ցանկության դեպքում չի կարող բռնագրավել։ Ցանկության դեպքում բռնագրավում է արդեն, սակայն դա ավելի դժվար է, ամեն ինչ չի կարողանում բռնագրավել իհարկե, ինչ որ բաներ կան, կարող է եւ նաեւ արել է 70-ական թվականներին կատարվեց, մինչեւ այսօր էլ չի դժված այդ խնդիրը, սակայն օրինակ կան այնտեղ մարդիկ, որ հետամուտ են այդ խնդրին, ուզում են հետ վերցնել, մի քանի հատ հետ վերցնեն, շատ քիչ իհարկե, բայց այսօր խնդիր է դա, իսկ լրիվ բռնագրավելը դա բավականին դժվար հարց է իհարկե, դա շատ մեծ արձագանք կունենա, դժվար է դա անելը։ Այնուամենայնիվ մենք կարող ենք մյուս կողմից այնտեղ մարդ ունենալ եւ այդ փողերը մեր կարիքների համար։ Չէ, խնդիրն այն է, որքանով է այդ մարդը մերը, որովհետեւ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիք։